Դեմեկ Փաշինյանը այդ Ալիևի եղբայրը։ Արա գիշերը չեմ քնել, լացս եկել է։ 18 տարեկան երեխան կորցրել եմ։ Արա, 5000 երեխա տանես գետնի տակ դնես դրա 40 քշը վերջացրած։ Ասում են, ինչ եք դուք զոհվել, ինչ եք սահմանացել։ Արա, այդ թուրքի շանվորտի դե արա մեռնում է, գիշերը չեմ քնել։ Բա, ուրեմն ուզում ես լրի ես քո տուն տեղ 120 հազար ժողովուրդը ընծել ես փողոցները, տուն տեղ չունեն, երեխեքն էլ լրիվ ջարդած, կոտորած, դու ասում ես ինչի չեք դուք զոհվել, դուք ինչի եք սահմանացել։ Դե ես ինչ ասեմ, յալ ասելի բան ունեմ, որ ասեմ։ Ասեմ, այդ մինչև 96 թվը հայ եւ որդիներ գնացել ենք մինչև Օմարի գագաթը 9-րդ պոստում եմ նստել ես։ Հաղթանակ գրել։ Այսօր էս մարդին ասում է թշնամի է, շանվերտի դու ես կազմակերպել, այդ մարդկաց կտորել, էս մարդին թշնամի ես համարում։ Էս մարդը ինչ մեղք կա, որ դու խուժան ես, հիմիկ էլ խուժանություն ես անում։ Հա՞։ Էս մարդը ինչ մեղք ազատվենք այդ խուժան։ Արաքավա։ Հա, դա սա է ինձ տարը չալակած։ Դա կողքից բուկակա։ Ես սուտ բան չեմ ասում, ժողովուրդ մեղադրիչ ճանաչում են, հերոսավար են, կռվել են, երկրորդ կարգի էլ պաշտի։ Ամեն ձևը նշան ունեն։ Գնացել անդր, ծառայել։ 92 թվից Ղարաբաղը մեղել, մինչև Հա, դա ես եկել եմ էստեղ, գնացել անդր։ Միասին ենք եկել, հա։ Փոխանակում ենք։ Տեղացել էլի։ Փոխանակում ենք։ Հիմիկ այդ բառի համար քշեր ես չեմ։ Արա մարդ, այդ բառը նա հնարավոր է տա մարդ երես ասես։ Հա, ինչ էլ ասում է դու գնաս։ Արա Պարոական Զամբյուղից քիչ է։ Սոխակը վարդն է սիրում անկասկած, և մանուշակը թարմացի շոտ։ Իսկ իմ սիրտը սալեկոծված քաշում է միշտ իմ հողի կարոտ։ Ղարաբաղ իմ հող, սիրում եմ ես քեզ, սիրում եմ սրտիս վարանուն կարոտ։ Դու դարձիր մի վարդ, ես էլ մի պարտեզ, որ իր մոտ լինենք միշտ անեն գարուն։ Բացվեց մեր կարմիր վարդին, ժպտաց սոխակը երգին զմայլող։ Մինչ որ հարված իջավ իմ սրտին, մայրիկի նման թեթև բազգերով։ Բացա ես սրտիս վերջին խոսքերը, կամաց ու հանգիստ հասցրի նրան։ Սիրտ, այնում է քեզ այն վատ պատկերը, քո անկեղծ սրտով սիրում ես նրան։ Նա ինչ որ մի տխուր ձայն արձակեց, ահ, ինչքան գերող է վարդային գարնան։ Լավ էր ինձ համար իջներ մի զեբա, քազ լինի, սաղ բայց առանց սրա։ Ամեն։